Սպասված հանդիպում ջերմ եւ հյուրընկալ ընդունելություն, մարդկանց դառն ու ցավը լսելու, խնդիրներն ու առաջարկները գույքագրելու, դրանց վերաբերյալ լուծման իր տարբերակները ներկայացնելու համար Գագիկ Ծառուկյանը Արարատի մարզի Նոր Խարբերդ գյուղում է։ Նա նախ ծաղիկներ է դնում Արցախի պատերազմների ժամանակ անմահացած հայրենիների հիշատակը հավերժացնող խաչքարի մոտ ու հարգանքի տուրք մատուցում։ Ազատ ու անկաշկանդ քննարկում, գյուղացիներին մտահոգող ամենատարբեր խնդիրների վերաբերյալ անմիջական հարց ու պատասխան։ Հարգելի սիրելի ժողովուրդ, այսօր եկել եմ ձեր հետ հանդիպելու, ձեզ լսելու։ Խնդիրը, պրոբլեմը ոչ թե կաբինետում նստած ծրագիր են կազմում, հիմնական խնդիրը, որ ժողովրդին լսելն է, իր դարդու ցավ իմանալն է։ Եթե մենք գործ ենք կատարում, արդյունավետ լինի, ու դուք դա տեսնելով, կարդալով զգաք, որ դա ձեր մասին է, ձեզ է վերաբերվում, որտեղ այսօր հարկավոր է անպայման մարդու խնդրին լուծում տալ, որ մարդը կարողանա զգա, որ իր մասին մտածող կա, հնարություն տվող կա, ինչ հարց ունեք, տվեք, անկեղծ ձեզ կպատասխանեմ։ Եթե դուք կասեք ավելի լավ բան, ուրեմն այդ ձեր ասածը մենք կընդգրկենք ծրագրում եւ անպայման կարդալուց կտեսնեք, որ դա ձեր ասածը ընդգրկված է այդ հարցի մեջ։ Ինչ հարցեր ունեք։ Ուզում ենք, որ միշտ ձեզ տենանք առողջ եւ մեր ազգի կողքը կայնացնենք։ Այդ ենք ուզում։ 25 տարի է բոլորդ էլ տեսել եք, որ ես ցանկացած ոլորտ, դա կլինի արվեստ, մշակույթ, կրթություն, գիտություն, սպորտ, գյուղացի, խաղաղագործ, մշակող, արտադրող, փոքր ու միջին բիզնես, միշտ էլ իրենց կողքին եմ։ Միշտ էլ ցանկացել եմ օգտակար լինեմ։ Վերջին պատերազմներից հետո ժողովուրդը խեղճացած է, ընկճված։ Պետք է նորից ոտքի կանգնել, պետք է հաղթել խեղճությանը, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Հարևանը հարևանի հետ չի խոսում, բարեկամը բարեկամի հետ չի խոսում։ Իմ սիրտը ցավում է, ես երկրի մարդ եմ, ինչ կարել եմ իմ երկրում, ես ուզում եմ, որ իմ երեխեն, իմ թոռը ապահով երկրում հպարտ, խեղճացած չլինի, մեջքը ծուր չլինի։ Երբ որ մենք մեջք ուղենք, ամբողջ աշխարհը մեզ կգնահատի ու կհարգի։ Տնտեսության առանցքային ճյուղ հանդիսացող գյուղատնտեսության նախարարության միավորումը այլ ոլորտների հետ կրկնապատկել է առկա խնդիրները։ Դրանց լուծում տալու համար անհրաժեշտ է արդյունավետ կառավարում, ոլորտին տիրապետող պրոֆեսիոնալ եւ բանիմաց մասնագետներ։ Արվեստ, մշակույթ, կրթություն, գիտություն, սպորտ 5 նախարարություն սարքել են մի նախարար։ Հայ եղբայր ջան, մի մարդը մի նախարարությունով չի կարա լիարժեք զբաղվել։ Հիմա գյուղնախարարությունը փակել են։ Լավ, գյուղացին այսօր մենք ունենք 480,000 հեկտար հող, որ մարդիկ մշակում են։ Գյուղացին ում է գնալու դիմի, որ սիլիտրա չունի, պարարտանյութ չունի, վառելիք չունի, էս չունի, մեխան չունի, ում պետք է դիմի, ոչ մեկին։ Եվ մարդիկ նստած վարկի տակ, վարկը պետք է ստանա, չի կարողանում ապահովի, հողը պետք է թողի կամ չի մշակում։ Պետք է լինի ոնց է կարգը, եթե մենք խաղաղագործների հետ զբաղվում ենք, գարունը գալիս է, մարդ ունի մի հեկտար խաղող, հասնում է այս կամ պարարտանյութ այսօր դեղորյակ այսքան շփալ, ես հանձնարարել եմ տվեք, աշունը կհավաքի խաղող, կբերի կփակի, ինքը այդ գումար դուրս կգանք։ Պետությունը կարա հաշվարկի գյուղացունի մի հեկտար հող, ծորենա ցանում, ծորեն ցանելու համար վարի ցանի սերմով 100-120,000 դրամ է։ 120,000 մի հեկտարա, 2 հեկտարա տրամադրում է, մարդ հավաքեց, բերք հավաքեց, աշնան 40% իր գումարը հանձնում է, այդ մարդն կարող է իր հողը մշակի ապրի։ Չլուծվող խնդիր չկա աշխարհում։ Հարկավոր է ճիշտ մասնագետներ, ցանկություն, մարդը, որ մասնագետ լինի, գործ իրականացնի։ Վերջին օրերին Գագիկ Ծառուկյանը բնակիչներից շատ է լսում ժողովրդական հայտնի խոսքը։ Համամիտ է, անհնարը դառնում է հնարավոր, երբ բոլորը մեկ բռունցք են։ Ինձ 100 տեղ ասում են, պարոն Ծառուկյան ջան, մենք գյուղով կանգնենք կողքը, գյուղ կանգնի, գերան կոտրի։ Այո, ցանկացած, եթե դուք իրար հետ միասնական լինեք, ինչ ուզեք, ձեր գյուղի համար կլինի։ Մենք ձեր կողքն ենք ամենայն դեպս, պարոն Ծառուկյան։ Ես ձեր ցավը տանեմ, ես էլ ձեր կողքն եմ, բայց Ծառուկյանին պետք է հնարավորություն տաք, եղբայր, որ լիարժեք իրականացնենք։ Չկա այդպիսի մի բան, ձեր մեկնած լինեմ, ցանկանամ անեմ, կառուցեմ, որ ամենալավը լինի, չկա դες բան, որ եղած չլինի։ Պետք է մտածես, ինչ կարանք անենք, ինչի պահանջարկ կա, մեր երկիրը ինչ ունի։ Դրա հիման վրա սառնարային տնտեսություն դնեն, ես որով արդեն 50 դրել եմ, որ այսօր մարդը բերք հավաքում է, մի շաբաթվա մեջ բարձրագին է, մի շաբաթ հետո ընկավ 1800, 600, 400, 200։ Եղբայր ջան, սառնարաններ թող կառուցեն, 10,000, 20,000, 50,000 տոննա մի քանի հատ,
Առաջ երկրորդ սորտերը թող անձնեն, ուպակովկա անեն, նոյեմբեր, դեկտեմբեր, մինչև մայիս 1-ին 5 կարան վաճառեն, ժողովուրդն էլ կազմի իր գումարը կվերցնի։ Հարկավոր է 2 մեծ պետական ծրագիր իրականացնել ներդրումային, որ մարդիկ կարողանան լիարժեք աշխատանք լինի։ Չլուծվող խնդիր չկա, անհրաժեշտ է ճիշտ կառավարում, ժամանակակից լուծումներ, միջազգային փորձի կիրառում։ Եթե այսօր անհատ մարդը կարա միլիարդ ունենա, պետությունը եղբայր, պետություն դու հասկանում ես ինչա։ Պետք է 100 միլիարդ ունենա, կարողանա թոշակել բարձրացնի, աշխատավարձել, նվերել տա, պարգևատրումել տա, պետք է ճիշտ աշխատացվի, շահույթը շատ լինի։ Այսօր մեր մոտ տնտեսական աճ 1% եթե եղավ 25 միլիարդ է։ Համատեղ պետքա Չինաստանի հետ, Ամերիկայի հետ, հանքը մերն է, ունեցվածքը մերն է, իր տեխնոլոգիան դիր, պահանջարկը կա վաճառի։ Այսօր մենք պետք է կամուրջ լինենք, ամեն տեղից ոչ մեկ է տշնամի պետք է չլինենք, զարգացնենք, հարստացնենք մեր ժողովրդին, որ թոշակն էլ բարձրանա, աշխատավարձն էլ բարձրանա, առողջապահությունն էլ ձերի լինի, գույքարկ, մնացած գումարներն էլ կարողանա պետությունը վերցնի իր վրա, ոնց որ մյուս երկրներում կա։ Ժողովուրդը լավ չապրեց, քո պետությունը հզոր չի կարող լինել։ Ժողովուրդը հարուստ է, պետությունը հարուստ է։ Հանդիպման ընթացքում քննարկվում են նաև առողջապահական ոլորտին առնչվող հարցերը։ Ոչ թե պետպատվեր պետք է լինի, պետք է անվճար լինի։ Պետպատվեր գնում ես հերթագրվելու, ասում են մի ամիս հետո արի։ Մի ամիս հետո գնում, ասում ես էլ հերթ չկա։ Կամ ասում են այս հիվանդությունը պետպատվերի մեջ չկա։ Եղբայր ավելի լավ է սա հիմնական դրեք, այս հիվանդանոցը անվճար է, ցանկացողները կարան գնան, թող ցես ճոխերն էլ մասնավորը սարքի, գնան ընդ վճարովի լինի։ Մորթը պարտադիր սպանդանոցում կատարելու կառավարության որոշումը հավելյալ խնդիրներ է առաջացրել ֆերմերների համար։ Ասում են, բավարար քանակով սպանդանոցներ չլինելու պատճառով գյուղացին ստիպված մորթ իրականացնելու համար տասնյակ կիլոմետրեր է հաղթահարում, ֆինանսական կորուստներ ունենում։ Այդ պատճառով շատերը կրճատել են անասնագլխաքանակը կամ ընդհանրապես հրաժարվել անասնապահությունից։ Գագիկ Ծառուկյանը գիտի նաև այս հարցի լուծումը։ Բոյնիները, որ սարքել են, մարդը 100,000 տալիս է տանում այնտեղ մորթում են փողը տալիս է նորից բերում է տուն, նորից փողը տալիս է տանում է շուկա։ Ձևը չի գիտեն։ Այդ մարդը ավելավ իր տանդեմը կարգին մորթում միսը հանձնում են, ուզողը կար։ Էլ խի տանի բոյն։ Այնա մի անգամից ուրեմն բոյնիները բացեք, որ եթե տանում հանձնում եմ, մարդը կշռի վերցնի անմիջապես փողոցն է ես գնամ։ Վաճառքն էլ թող ինքը կատարի։ Դրա համար անասունները նրանց է։ Հա մարդու ձեր չի տալ այդ ցավը տանը 2500 դրամով ծախումը 1500 արդեն տրանսպորտի պետք է տա։ Դրա համար այսօր անաստապահություն էլ չկա, գյուղատնտեսությունը վերանում է։ Բոլոր խնդիրների լուծման բանալին միասնությունն է, որպես համախմբման օրինակ Գագիկ Ծառուկյանը նշում է հատիսի գագաթին կառուցվող Հիսուս Քրիստոսի աշխարհում ամենաբարձր արձանը։ Կառուցում եմ Քրիստոսի արձանը։ Տեսնելով որ շատ լավ է, հիմա ամբողջ աշխարհի ուշադրությունը դա է։ Հիմա էլ նոյան տապանն եմ սարքում մյուս այդ, որ մեկ ժողովուրդ հասելու բան ունենա։ Մենք գլուխներս կաղման չգանք։ Մենք մեծ պատմություն ունեցող մարդ ենք, ազգ։ Որ այսօր եթե առաջի քրիստոնեացն են, քանի անգամ եք լսել դա, թե ասենք հերոստացույցով, թե ժուրնալներով, ոչ միտեղ։ Բայց մենք պետք է հպարտանանք, որ մենք ենք։ Նոյան տապանը ինչի համար չենք ասում, որ մենք ենք, մեզից է այդ կյանքը։ Չենք ասում, ինչի համար։ Գյուղացիներին մտահոգող առաջնային հարցերից մեկն էլ անվտանգությանն է վերաբերում։ Ասում են, ապրելու, արարելու համար խաղաղություն ու կայունություն է պետք։ Հարց են տալի, ասում են ջերմուկից երբ պետք է դրանք գնան։ Ասում եմ, պետք է սովածանան տենանք հələ, սովածանան կեթան ասում եմ։ Մեր անվտանգությունն է կարևոր։ Հետո նոր սոցիալական այդ մնացած հարցերը։ Քուրքը մեզ հարազատ չի կարա լինի։ Եթե նա հարազատ լիներ, խաղաղությունը պետք է ասեր ժողովուրդ։ Միջադեպ եղե չենք հասկացել, այսօրվանից եղբայրություն, խաղաղություն, հարևան պետություններ ենք, իրար հետ պետք է նորմալ ապրենք, որ կողմից սխալ թույլտվեցին կպատժենք։ Բայց նա մինչև այսօր մեր գերիները ընտեղ են, նախագահները, գեներալները ընտեղ են, ու մինչև այսօր թելադրելով էլ, այս պետք է տակ, այս պետք է անեք, այս պետք է անեք, դա ո՞ս կլինի խաղաղություն։ Ես ոչ մեկի հասցեին ցեղ չեմ շփոթում։ 25 տարի ես զբաղվում եմ քաղաքացիությամբ, ժողովրդի հետ, չի եղել մի բան խոստամ ու չանեմ։ Ինչ որ ես կարամ անեմ, ասում եմ անում։ Մարդ ինչքան հզոր է, այնքան համեստ է, իմացի։ Այն որ խոսում են, ցեղ են շփոթում, փոքրիկ դատարկ մարդիկ են, ասելու բան չունեն։ Ես ձեր բոլորին հարգում եմ, սիրում եմ, իմ ուզածը իմ երկիրը լավ լինի, իմ ժողովուրդը լավ լինի։ Մարդուն Աստված կյանքը մի անգամ տվել է, ծնվելու, ընտանիք կազմելու, բալիկներ ունենալու, թորնիկներ։
ուզում է կյանքի բարիքներից օգտվի, հավաքվեն, ասեն, նշեն ծնունդ հարսանիք։ Իմ ցանկությունը սա է։ Ես այս երկրում ծնվել եմ, երկրում մնալու եմ, ամեն ինչ արել եմ, անում եմ։ Գագիկ Ծառուկյանն անդրադառնում է նաև երիտասարդության զբաղվածության խնդրին։ Բուհը գերազանց ավարտելուց հետո աշխատանք չգտնելու պատճառով նրանցից շատերը արտերկիր են մեկնում։ Ուսանողը ինձ մոտենում, ասում է, պարոն Ծառուկյան ջան, դուք ասում եք լավ սովորեք, սովորել եմ կարմիր դիպլոմով ավարտել եմ, կրթությունը ստացել եմ։ Աշխատանք չկա, ոչ մեկ գործ չի տալիս։ Այսինքն հիմա կարմիր դիպլոմով ավարտածին եթե տեղ չեն տալիս, էլ երեխան սովորի ինչ անի, ասա։ Ոնց պետք է լինի։ Հիմնական նայում են մինչև ավարտելը 6 ամիս առաջ։ Եթե երեխաները գերազանցիկ սովորում են, պետք է իրենց առաջարկներ ներկայացնեն։ Ավարտեց հետո ցանկանաս այս նախարարությունում, կառավարությունում, վարչությունում, այս տեղերը կան։ Մարդը գերազանց ավարտած երեխա տնտեսությունը զարգանում է գիտության հիման վրա, էժան աշխատուժի վրա չի զարգանում։ Արդեն հասուն մարդ է, ամոթա ծնողից փողոզի, կամ պետք է գնա շինարարություն, որականով աշխատի, կամ պետք է գնա արտասահման։ Գնաց արտասահման տեղում իրան գրանցումը տալիս են, քաղաքացիություն տալիս են, բնակարան 3000 եվրո էլ փող են տալիս։ Արդեն մնաց այդ մեր հարստությունը, գիտելիքը գնաց ուրիշ երկիր զարգացնելու համար։ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպման էր եկել նաև բազմակի ռեկորդակիր Դավիթ Պետրոսյանը։ Հազոր տղենա, քուցավը տանեմ ես։ Էլի ուժեղացել ես։ Հա։ Հիմա ինչ մեքենա ես քաշում, լսա տեսնեմ։ Ուզում եմ ատամներով 3 հատ մեքենա քաշեմ։ 3 հատ։ Այդ երբ են քաշ կազմակերպել, լսա։ Եվ որ օրը չեմ մտածել։ Երբ որ կասի, երբ որ կազմակերպի, անձամբ Ծառուկյանը ներկա կգա։ Պայմանավորվեցինք։ Այո։ Գագիկ Ծառուկյանին անակնկալուն էր նաև փոքրիկ Գագիկը, դպրոցից շտապել էր, որ անձամբ տեսնի նրան։ Ում ձեզ մի հատ գկեր։ Ոայ քուցավը տանեմ ես։ Ասա, Պարոն Ծառուկյան, դուք գիտեք ես ձեր անունն եմ կրում։ ոայ քուցավը տանեմ։ Ասված քեզ պապան, ցավը տանեմ, հզոր մարդ ես դառնալու, սպորտով զբաղվում ես։ Ոչ, ես երկիչ եմ։ Կարած երկես, հələ երկի տեսնեմ։ Աշխարհին կուզեմ սրտան, ցոքուս խոսքը երկով ասեմ։ Երջանիկ եմ, որ խառապան սիրված պապիս թորնիկն եմ։ Մանկությունից ունեմ պապուս հետ անսահման քաղցր հուշեր։ Նրա տված բարի խրատները չեմ կարող չհիշել։ Ապրես։ Դեմեր երբ է Ծառուկյանին ուր գալ, ասա, անձամբ ես եմ քեզ զանգելի հրավիրեմ, պայմանավորվեցինք։ Այո։ Հանդիպման եկած բնակիչներից մեկը Գագիկ Ծառուկյանին իր տուն հրավիրեց սուրճ խմելու։ Ես շատ եմ երազում, որ ձեզ անձամբ տեսնեմ։ Այ, Շատ ուրախ եմ։ Խնդրում եմ ձեզ բոլորիդ։ այ։ Իմ տունը մի հատ սուրճ խմենք։ Եթե չեկա կնեղանամ։ Մեծաճուկով ես, հայերս Հենց հիմա գամ, հենց հիմա, մեծ Պրոբլեմ ուրախ։ չկա։ Շնորհակալ ենք պարոն Ծառուկյան, Ես եմ շնորհակալ։ որ ժամանակը խնայեցիք եկաք մեր գյուղ։ Ոչ թե ասեմ կազմակերպեք, որ մի անգամից հիմնական Արարատի մարզում մեծ հավաք լինի, մի 5000-10000 մարդ կամ մի 3 նախադասություն ասեմ այս անգամ ես տենց հանդիպումներ չեմ ուզում։ Ես ուզում եմ ժողովրդի հետ անմիջական շփում, խոսակցություն, հարց ու պատասխան, որ մարդիկ իմանան Ծառուկյանը արհեստական մարդ չի, բնական իրական մարդ է, ձեզնից մեկն է։ Համ հասկանում է, համ տիրապետում է։ Ցանկացած հարցի շուրջ։ Մեր նման մարդիկ այտենց էլ ընդունում են ձեզ։ Բայց ցավը տանեմ, շնորհակալ։ Հաջողություն ձեզ։ Շնորհակալ եմ։ Շատ ուրախ եմ։ Ծառուկյան, երազակս կատարված։ Ջերմ ու անմիջական զրույցը շարունակվեց հայկական ավանդական ընտանիքում, սուրճի սեղանի շուրջ։ Պարոն Դավիթյանի 44 պատերազմի հերոսն է։ Մասնակցել է կռվին։ Այ դարեկանս։ 24։ Ամուսնացած ես։ Ոչ։ Խիբա։ Փոքր ամուսնացել։ Չէ, դու ժամանակ անձով էլ աղջիկ տվող չի լինես, դա։ Ճանենք, հա։ Դե Դավիթյան։ Զգացված եմ։ Ես իմ ազգին շատ հարգում, սիրում եմ։ Լաքը ձեզ Թող եք միշտ սիրում։ մենք ուրախ առիթներով հանդիպենք, կնունք, ծնունդ, հարսանիք, ուրախություն ու խաղաղություն որ լինի։ Լավերի քոջախը միշտ ուրախություն, երջանկություն, կնունք, ծնունդ, հարսանիք։ Եղավ, պարոն Ծառուկյան։ Տալս է։ Շատ ուրախ։ Գագիկ Ծառուկյանը նոր խարբերցիներին հրաժեշտ է տալիս մոտ ապագայում կրկին հանդիպելու ակնկալիքով։ Գնացի, ստեցյուն։ Ես բոլորին եմ լսում։ Ես հավանություն եմ տալի այն մարդկանց, ովքեր ազգային ոգի ունեն,
ճիշտ տղամարդկային ձևակերպում ունեն, ավելորդ բառեր չեն խոսում ինչ որ մեկի մասին։ Այդ ամեն ինչը կա պարոն Ծառուկյանի մեջ, ճանաչված մարդ է, ու հենց այնպես չի որ մարդիկ հարգում են։ Այդ սպորտային միջոցառումների ժամանակ էլ ենք նայում, տարբեր տեղերից են գալի, գնահատականներ են տալիս։ Սպորտը, sense ծաղկումը, իր օրոք, իր միջամտությամբ։ Մարդու արածը պետքա գնահատվի, այդքան բան։ Ինքը նմանակը չունի մեր հանրապետությունում իր գործնեության մակարդակով, իր հնարավորություններով, իր ցանկություններով ամենակարևորը, որ միշտ բնակության կողքին է կանգնած, իր բարեգործությունները սահմաններից դուրս է մեր Հայաստանը։ Իրան միշտ հարգել եմ ու իր միշտ ամեն ինչին հետևում եմ, միշտ լավն եմ տեսել ու ամեն ինչով ես միշտ իր կողմից եմ ու միշտ Աստված իր կողմից։ Ինչ սպասումներ ունեք իրենից։ Շատ աշխատատեղեր էլի նորից կբացի, էլի աշխատատեղեր կստեղծի։ Ժամանակից պատրաստված մարդ է, նա գործի մարդ է։ Նա ռեկլամի մարդ չէ, էլի, ինքն իրան չի գովազդում։ Ուժեղ մարդ է, գործարար մարդ է։ Մեզի տեղ ուժեղ անհատներ են պետք։ Եթե ինք մարդը կայուն չելա, իր դիրքում չելա, ոչ մեկն էլ իր հետ հաշվի չի նստի։ Իրան հաջողություն։ Մեծ գործեր ունի կատարած, իր աշխատանքները, իր գործերին բոլորս ականատես ենք եղել։ Մենք կոնկրետ Խարբերդ համայնքում էլ շատ ենք տեսել իր օգնությունը։ Հաջորդ կանգառը Արարատի մարզի Արևաբույր համայնքն է։ Մինչև բնակիչների հետ զրույցը Գագիկ Ծառուկյանը այստեղ եւս հարգանքի տուրք է մատուցում Արցախի տարբեր պատերազմներում նահատակված հերոսների հիշատակին։ Արևաբույրցիների հետ զրույցը եւս ջերմ է ու անմիջական։ Գագիկ Ծառուկյանը լսում է յուրաքանչյուրին, բաց ու անկեղծ պատասխանում բարձրաձայնված հարցերին։ Այսօր եկել եմ ձեր հետ խոսելու, լսելու, հարցերը բարձրացնելու, ես գիտեմ, այսօր վիճակը սաղ պարտքի տակ, վարկի տակ, խեղճացած, կոտրված, մտքերի մեջ, մոլորված չգիտի ինչ անի եղբայրը։ Երիտասարդությունը ուզում է երկրից գնա, լավ ուրիշ չի գնում։ Հիմա հանդիպել եմ ձեր հետ ձեզ լսելու։ Ինչ կա ժողովուրդ, ասեք ես։ Ձեզ որ տերում ենք շատ ուրախ ենք, պարոն Ծառուկյան։ Գյուղատնտեսական աշխատանքները մեկնարկել են։ Հողերը մշակելու, վարուցանք կատարելու համար Արևաբույրում եւ հարակից համայնքներում անհրաժեշտ գյուղտեխնիկա չկա, ասում են բնակիչները։ Խնդիրները շատ են, պարոն Ծառուկյան։ Այս մեր երկու համայնքը հիմա գարնանային այս աշխատանքների կապակցության հիմնականում տեխնիկայի խնդիր է, որ չունենք։ Ասֆալտ են անում, ես ինչ եմ բարձրացնում, չի լինում հնարավորություն, որ իրանց հետ հանդիպենք։ Այսօր ունենք, որ կարող ենք մտնենք ազգային ժողով դուր թակենք, ասենք մենք այս մեր գյուղացիներով այս խնդիրն ունենք, էսա մեզ պետք է նա պետք է։ Ընտրությունից ընտրություն են հիշում, պարոն Ծառուկյան։ Շատ լավ է, որ մենք ձեզ հանդիպել ենք, մեր ձայնը բարձրացնում ենք երկու համայնքի կողմից եմ ասում։ Բայց թե չեն գալի ձեր այդ զրուցում ինչապես ժողովուրդ ջան։ Նախարարը, գյուղնախարարը, եթե գա բարձրաձայնենք, բայց ոչ կա, ոչ չունենք, այո։ Դրա համար ձեզ ենք ասում։ Պետք է գյուղացուն ֆինանսավորվի, որ պետք է համարժեք իր հողի չափով։ Այդ բոլոր հնարավորությունները պետք է գյուղնախարարություն լինի, որ սաղ կարգավորի։ Գյուղնախարարություն չկա։ Ում պետք է գնա դիմասը։ Որ այսօր պարարտանյութ չկա, մեխանիզմ չկա, սիլիտրա չկա, ընդունման կետ չկա, ինչ անի։ Դա համար կեսը չեք մշակում, ճիշտ է։ Թողած է։ Երիտասարդություն ուզում է անի, բայց հնարավորություն չունի։ Ծառուկյանի սիրտը ցավում է, որ իր ժողովուրդը այս խեղճությունից դուրս գա, այս վարկի ու պարտքի տակից դուրս գա, որ երեխաները չթողեն երկիր ստանան, երկիրը դադարվի։ Արևաբույրում նաև խմելու ջրի խնդիր կա։ Տարիներ շարունակ հարևան գյուղից են ջուր բերում։ Խմելու ջրի հարց ենք ուզում լուծենք գյուղում։ Ինչեւ նա խմելու ջուր չունի։ Ունենք, բայց անորակ ջուր է։ Արտիզան ջուրը, այո։ Արտիզան ջուրը էլ կարելի ասել, հա։ Գառնա ջուրը գյուղով անցնում է, բայց մենք չունենք։ Հարևան գյուղից են գնում խմել համար ջուր բերում։ Շատ խնդիրներ ունենք, շատ խնդիրներ։ Խմելու ջուրն է, մնացած բոլոր հարցերն է, աշխատատեղն է, վարկերն է, թոշակներն է, պարտքերն է, առողջապահությունն է։ Այսօր այս վիճակին հասել ենք սխալ կառավարման շնորհիվ, որ այսօր գրեսել, դիմեցել կարող 6 ամիս պատասխանը չկա։
ոչ մեկի վեճը չի։ Իմ համակարգում չկա տես բան, չեմ կարա կամ ածածը տեղում չկատարել։ Եթե վարձավճար ստանում աշխատում է, նա պարտավոր է աշխատանքը 5-ի կատարել։ Դուք գյուղով մեկ պետք է լինեք, մի մարդու պես գյուղ կայնի գերանքը կոտրի։ Հարցադրումը սա է մեր խնդիրը։ Ուզում է իշխանություն լինի, ուզում է անդիմություն լինի, ով ուզում է լինի։ Այս խնդիրը ով է կարգավորում, կարա կարգավորեք։ Թե չէ, որ չեն կարգավորում, ով է մեղավոր, որ դուք իրար կողք չեն կայնում, ով է մեղավոր։ Դուք մի մարդ պետք է լինեք, իրար հետ քննարկեք, իրար հետ որոշեք, իրար հետ պահանջեք։ Պետությունը պետք է ձեռք մեկնի հողի մշակին, աշխատելու պայման ու հնարավորություն ստեղծի, որպեսզի գյուղացին չբռնի արտագաղթի ճանապարհը։ Անմիջական զրույցի ընթացքում արևաբույրցիները շնորհակալություն են հայտնում Գագիկ Ծառուկյանին Քրիստոսի արձանը կառուցելու եւ կարևոր առաքելության պատասխանատվությունը ստանձնելու համար։ Դուք այսօր մի գործ եք ձեռնարկել, որ ամբողջ Աստծո խոսում դրա մասին։ Նկատի ունեմ համալիրի Քրիստոսի համալիրի համար։ Դրա համար խորին շնորհակալություն եմ հայտնում ամբողջ համայնքի կողմից։ Լավ եղեք, լավ առիթներով հանդիպեք։ Երկի թող խաղաղություն լինի։ Մեր ժողովուրդն էլ թող այդ մեջքը կարողանա ուղղ այդ խեղճությունից դուրս գալ, այդ ցավը տա։ Շնորհակալություն, ստեցություն դες։ Հաջորդ համայնքը, որտեղ սպասում են Գագիկ Ծառուկյանին, Արարատի մարզի Նորամարգ գյուղն է։ Ինչ հարցեր ունեք, թողեք տալ կպատասխանեմ։ Ես մի հատ կարծիք ունեմ։ Մարդ որ կարում է միջնորդի, հովանավորի, քաջալերի սպորտին, ուրեմն այդ մարդը սկսում է մարդուն կրթել մանկուց։ Ես ձեր այդ տեսակը հարգել եմ 30 տարի առաջ ու հարգում եմ հետս կտանեմ այն աշխարհ։ Ես մի քանի օր առաջ մեկ այդ մտքերի փոխանակում էինք անում, ասում եմ այդ մարդը ուխտ էր կապել 7 հատ եկեղեցի սարքել, սարքեց։ Մնաց, մեկ էլ ասեց Քրիստոսի արձանն եմ սարքում։ Մնաց, հիմա էլ ասում է հայ մոր արձանն եմ սարքելու։ Այս ամեն ինչը մենք տենում ենք, դուխավորվում ենք։ Այո, եկեղեցիներ, Քրիստոսի արձան, հիմա Նոյան տապան, որ էլ դա մերն աշխարհում եք, բոլորը պետք է իմանան, որ մարդկությունը Հայաստանից է, ոնց որ առաջի քրիստոնեազն ենք, մարդկությունն էլ է Հայաստանից։ Այ մի անգամ հեսա որ տակերն կազմակերպի, եկեք ձեր տարածքով, մի հատ քար դրեք, աղոթքը շուրցերի նպատակ պահեք, անպայման իրականություն կդառնա, որ գաք կզգաք այդ հզորությունը։ Երբ որ ցանկանա զանգի անձամբ ես կդիմա, ես ամեն օր սալ բարձրանում եմ ընդ աշխատանքներին հետևում։ Բնակիչները կարևոր համարեցին նաև հայ ազգային արժեքների պահպանման կարևորությունը։ Համընդհանուր չարիք համարվող թմրամոլությունը թակել է նաև գյուղի բնակիչների դռները, թիրախում հիմնականում երիտասարդներն են։ Հիմա ես այսօր պարզ հասկանում եմ, որ մեր երիտասարդությունը տանում են դեպի նարկոտիկ, ամեն շենքի, ամեն պաձեստ իր դեղի վաճառքող ունի, ամեն գյուղի, ամեն փողոց իր դեղ ծախողը ունի։ Մեր երեխեքին փչացնում են, մեր երիտասարդությանը բթացնում են։ Բոլորին հանել են մեկը մեկի դիմաց։ Այո, մենք պետք է ունենք ուժեղ երիտասարդություն, որ պարապեն։ Այսօր ես հատուկ ստեղծել եմ խումբ երիտասարդների եւ սպորտսմենների, որ պետք է պայքարենք թմրամոլության դեմ։ Այսօր դա չարիք է։ Այսօր ծնողը անհանգստանում է, բայց այսօր մենակ դա իմ բանը չի երիտասարդը։ Այսօր ծնողներն էլ, ուսուցիչներն էլ, պետությունն էլ պետք է դրա դեմ պայքարի։ Դա չարիք է, դա վերջացնում է ամեն ինչը, դա սրբություն ամեն ինչ վերացնում է։ Ես երկու աղջիկ ունեմ, տղա ունեմ, վախենում եմ։ Չես չգիտեմ այդ երեխու վերջիշ կլի։ Թող դառնա զինվոր հետաքրվի, թող զոհվի, թող վիրավորվի, ես էլ հետը կգնամ։ Բայց իմանա սկզբունքի համար, ինչի համար։ Ոչ թե չունեն դու։ Չէ։ Ուրեմն պարտադիր պետք է ունենաս։ Որ այդ գեները շարունակի ծուխը ծխի աղջիկներին էլ թևոթիկուն լինի։ Դաժե մեկի տեղ երկու հատ պետք է ունենաս, որ Այս տարի գնամ Սուրբ Հովանես, ձեր օրինակին հետևել։ Քո ցավն էլ տանեմ, անպայման իրականություն կդառնա։ Ես հասկանում եմ, գիտակցում եմ, այսօր իրոք հայը իր ապրածով, իր պահվածքով, իրադատով, ավանդույթով տարբերվում է աշխարհի բոլոր ազգերից։ Դա պետք է պահենք, պահպանենք, դա մեր հպարտությունն է, դա մեր պատմությունն է, դա մեր կենսագրությունն է։ Գագիկ Ծառուկյանը նորամարգցիներին կոչ է անում միասնական լինել, որպեսզի կարողանան դժվարությունները պատվով հաղթահարել։ Այսօրվա անելիքները դժվար ու ծանր են, եղբայր, բայց ցանկացած խնդիր լուծում ունի։ Դրա համար այսօր ես հատուկ անձամբ ոչ թե կազմակերպել եմ 5000 հոգի հավաքեք ընդհանուր Արարատի մարզը մի հատ, արմավիրա, այլ ասեմ ես ուզում եմ իմ ժողովուրդը չփեմ։ Լսեմ այդ մարդկանց։ Ու լսելով քոպես մարդիկ իրոք հայրենասեր, նվիրալ, ընտանիքի հայր, հայրենասեր ադատով ավանդով ավելի ոգևորում եմ, որ ամեն ինչ դեռ կորցրած չի, ամեն ինչ արջևում։
Ձեզնից մեկն էլ ես եմ։ Այո, ես այսօր ինչ-որ բան չունեմ անելու մի բանի հասնելու, բայց էս էլ բան չի, եղբայր ջան, պետք է ազգովի լավն են։ Գագիկ Ծառուկյանի Արարատի մարզ կատարած այցելության վերջին կանգառը Ռանչպար գյուղն է։ Բարով եք եկել։ Դե ասեք տեսնեմ ինչ հարց ունեք, ասեք պատասխանեմ, իմ տեսակետը հայտնեմ ձեզ, ասեք։ Ես ասեմ, պարոն Ծառուկյան։ Ասեք։ Առաջնահերթ մեզ պետք է գազը վերանորոգեն, գազը քաշենք։ Այս 4 տարի տրուբաները քաշածա գազ չունենք։ Տրուբակա գազ չկա, է։ Լինաները քաշածա տոները չէ։ Բա ինչ հատիմել եք, ի՞նչն է պատճառը։ Ում դիմեք քաղաքապետարանին անցյալ տարի ասել եմ ասում չեմ կարապատասխան։ Եթե գազը քաշածա, պետք է նախատեսված լինի, որ գազը միացնեն։ Իրանց հարցերը։ Հարցն եմ իրանց ես պատասխանեմ, ի՞նչն է պատճառը, խնդիր չկա։ Հենց այսօր քեզ կպատասխանեմ, դու ժողովրդին տեղակ կպահես։ Եղա, պարոն Ծառուկյան։ Հենց այսօր։ Ռանչպարում շատ են տարբեր տարիներին Արցախից տեղահանված մեր հայրենակիցները։ Ասում են ամբողջ կյանքում աշխատել, տուն ու տեղ են դրել, արդյունքում ամեն ինչ կորցրել են։ Պետք է մեր պետությունը, մեր ժողովրդի համար կառուցել տներ։ Այն գումարը, որ Հայաստանը տրամադրում էր Ղարաբաղին տարեկան 400 միլիոն, 2 տարվա գումարով 25000 բնակարան կկառուցվեր 50-ից 60 քառակուսի, որ լիարժեք կտրամադրեր մարդկանց, կասեր ես գյուղում, ես տարածքում քու բնակարանն ով քաղաքից է Ստեփանակից է քաղաքի շրջակայքում կարելի է կառուցել, մարդկանց ցուցակագրել, տները բաժանել, մի հատ էլ որոշում կայացնել, որ այս տները իրավունք չունեն 20 տարի վաճառելու։ Սա տրված է ձեզ որպես մեր հայրենիքից, որ դուք բնակվեք։ Չլուծվող խնդիր չկա, հայրիկ։ Ավելի քան 1 ժամ տևած հանդիպման ընթացքում ռանչպարցիները բազմաթիվ խնդիրներ են բարձրաձայնում ու լսում դրանց վերաբերյալ Գագիկ Ծառուկյանի ներկայացրած լուծումները։ Հավաքվեք գյուղով, իրար կողք կանգնեք, նայեք, խնդիրը կարգավորեք, ապրեք, չչարչարվելով ոչ մի բանի չես հասնի։ Ոյ վերևից բաներ ոսկի չի թափելու, ցավը։ Դրեք պահանջեք, եղբայր ջան։ Նախարարությունը բացեն, թող պատասխանատուն գա, թող ժողովրդին առանց տոկոս վարկ հեկտարի չափով տրամադրի։ Ոչ թե տոկոս դնի վրան անտոկոս, որ դու աշխատես քո տունը պահես, երեխան չգնա երկրից։ Երիտասարդները Գագիկ Ծառուկյանին հարցեր ունեին նաև սպորտի ու առողջ ապրելակերպի ծրագրերի վերաբերյալ։ Նրան տեղեկացնում են նաև, որ գյուղում սպորտով զբաղվելու համար հարմարություններ չկան եւ շատերը ստիպված քաղաք են գնում։ Գյուղում ունենք լիքը տղաներ, որոնք սեր ունեն սպորտի հանդեպ, բայց ոչ բոլորը հնարավորություն ունեն, օրինակ գնալ կողի քաղաք Մասիսում, օրինակ զբաղվեն սպորտով։ Ծառուկյանը սպորտի մարդ է, որը սպորտը բարձրացրել է, որ այսօր կարող է հայ ազգի պատիվը բարձր պահեն, որ այսօր բոլոր ոլորտներով աշխարհում, Եվրոպայում օլիմպիական մեդալներ են բերում։ Իմ նպատակը հենց երիտասարդներ, որ փողոցից կտրվեն։ Հրաժեշտից առաջ Գագիկ Ծառուկյանը բերքարատ ու բարեհաջող տարի է մաղթում գյուղացիներին, կոչանում չհուսահատվել, վստահեցնում, միասին կարող են լուծել բոլոր խնդիրները։ Շնորհակալություն Ոյակապեր ասելը լսելը խոսելը շատ հաճելի է։ Ժողովուրդը տեսնում են բարեհոգի մարդ է։ Բոլորին հարգող, սիրող, պատվող։ Մեր հայնա, մեր երկրի մարդն շատ շուտվանից ճանաչում ենք։ Ծանոթ մարդ, մեծ անունով բարերար, սպորտի համար նվիրված մարդ, կարևորը այդ հարգանքն է, որ դա սրտանց ասում, մենք իրան հարգում ենք։ Որպես մեծ մարդ, որին Տիրանով կարացել է կայանա անի ու շատ մարդկան շատ բաներ արել։ Չի անտեսել եկել ասել աստեղ մեր հարցերը բարձրացրեցինք, լուծումներ տվեց, կամ հնարավորություն մարդն ունի։ Այդքան տելևիզոր ենք նայում, այդքան հայերի մեջ հաղթողներ կան, այդքան սա իր շնորհքն է։ Մենք վստահ ենք, որ ինչ որ ինքը ասում է, իմանում ենք, ինքը կանե։ Որպես մեծ մարդ ինքը շատ մեծատառով անձնավորություն է, մենք իրան այս պայն չենք ճանաչում, միշտ ենք ճանաչել, միշտ ժողովրդի կողքին է եղել, դա պարզ է բոլորից համար։ Ինչ հիշում ենք մենք իրան, ինքը միշտ մարդկային քայլերով է դիմել ժողովրդին։ Հարգված լավ մարդ է ինքը։ Ազգի մասին մտածող, Աստված վերևը կա նայում է։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայլյան։